Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես կարճ ներածական խոսք կունենամ, որովհետև Հայաստանում ՔՊ-ի կողմից ստի տարածումը արդեն աներևակայելի մասշտաբների է հասնում։ Մասնավորապես երեկ ՔՊ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը Ազգային ժողովի ամբիոնից որոշեց տարածի, ցույց տա MacBook-ով իրա, չգիտեմ ինչ էր ավելի շատ ուզում անել, սուտ տարածել, թե ցույց տալ, որ MacBook ունի, չգիտեմ, բայց համենայն դեպս այլ տրամաբանական նպատակ ես չեմ գտնում այդտեղ։ Խոսքը վերաբերվում է ցուցադրված տեսանյութին, որտեղ փորձում է ներկայացնել պատգամավորը, որ առողջություն, նախագահ Սարգսյանը ժամանակին Ջո Բայդենի հետ հեռախոսազրույց, այն ժամանակ դեռևս ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենի հետ հեռախոսազրույցի ժամանակ կոչ է արել Ամերիկայի Միացյալ Նահանգներին չճանաչել Հայոց ցեղասպանությունը, քանի որ որոշ ՔՊ-ականներ ընթերցելու ունակության հետ խնդիրներ ունեն, ես նաև կկարդամ այն, այսինքն բանավոր կասեմ այն, ինչ երեկ գրել եմ իմ ֆեյսբուքյան սոցիալական ցանցերում։ Դեռևս 2010 թվականին հրապարակված այդ տեսանյութի վերաբերյալ նախագահ Սարգսյանի մամլո խոսնակը տարածել է հերքում, որը ունի մի քանի կարևոր կետ։ Ա, նման բան երբևէ չի եղել որևէ հեռախոսազրույցի ժամանակ։ Բ, հայկական կողմը իր համաձայնությունն է տվել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ամերիկյան կողմին հրապարակել, գաղտնազերծել խոսակցության սղագրությունը, ինչին ի պատասխան այն ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը Երևանում հերքում է տարածել, որ երբևէ նախագահի և փոխնախագահի երկու խոսակցությունների ընթացքում նման կետ չի քննարկվել, նման հորդոր նախագահ Սարգսյանը երբեք չի հնչեցրել և բոլոր հեռախոսային խոսակցությունների ժամանակ կոչ է արել իր գործընկերներին ճանաչել ցեղասպանությունը։ Այդ բոլոր տվյալները զետեղված են իմ ֆեյսբուքյան էջում, իսկ ինչ վերաբերվում է այդ սուտը տարածողին, ես հասկանում եմ, որ իրանք ամեն ինչ անում են, որպեսզի դավաճանի և ուրացողի պիտակը, որը իրենց անվան հոմանիշն է դառել, փորձեն փակցնել այլոց վրա, բայց թող մեզնից վազ անցնեն, դա որևէ պարագայում չի հաջողվի։ Ես հասկանում եմ, որ Մելիք Ֆրանգյուլի աշակերտների մեջ համբավը իրենց հանգիստ չի տալի, բայց դա իրենք արդեն վաստակել են, թող առանձնապես չանհանգստանան։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ ապրիլի 24-ին ընդառաջ նման խոսակցություններին, կարծում եմ նախագահ Սարգսյանի պաշտոնավարման հետագիծը, ինչպես նաև կուսակցության գործունեությունը այդ հարցում, կուսակցական դիվանագիտության տրամաբանության մեջ, հանրապետական կուսակցության կուսակցական դիվանագիտության մեջ ակնհայտ է ու խոսում է շատ ավելի բարձր, քան իրենց ստերը։ Այն գործընթացները, որոնք տեղի ունեցան նախագահ Սարգսյանի կառավարման ընթացքում տարբեր երկրների կողմից Հայոց ցեղասպանության ճանաչման հետ կապված, 100-րդ տարելիցի շրջանակներում Հայաստան այցելած բարձրաստիճան պաշտոնյաների, երկրների նախագահների վերաբերմունքը այդ հարցին, ԵԺԿ բանաձևը, որը հետագայում հիմք դարձավ մի շարք եվրոպական երկրների խորհրդարանների կողմից ցեղասպանության ճանաչման հետ կապված, շատ ավելի խոսուն փաստեր են, քան որոշ երեսփոխանների Ազգային ժողովի ամբիոնից հնչեցրած ստերը։ Հիմա ես սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։